Ճիշտն ասած, եթե ոմանց թվում է, թե քարոզարշավը սկսվել է այսօրվանից, չարաչար սխալվում են։ Իրականում քարոզարշավը սկսվել է շատ վաղուցվանից եւ հատկապես սոցիալական էջերում, Facebook-ում, քաղաքական կուսակցությունները իրենց շատ պուպուշ լավ ամեն մեկը ներկայանալով քարկոցում է քղ կուսակցություններին, որոնք իրենց մրցակից են, եւ այդ թոհուբոհում մինչ այս օրը առավելապես աչքի են ընկնում նրանք, ովքեր առաջին քայլներն են անում քաղաքականության մեջ։ Անեսքներ, հայհոյանքներ, այլևայլ ուրեմն պիտակավորումներ կան այդ բոլոր տեսակի, այսպես ասած, հրապարակումներում, ես պարզապես ուզում եմ ասել, որ անիծում են նրանք, ովքեր անզոր են, հայհոյում են նահանջող հոխորտացողները, առողջ քննադատում են գիտակիցները, եւ անձամբ ինձ թվում էր, թե պետք է շատ առողջ քննադատությամբ գնա այս պայքարը, որովհետեւ մի կողմից կային քիչ թե շատ փորձ ունեցողներ, մյուս կողմից գալիս էր երիտասարդների մի խումբ, նրանք միավորվել էին Լուսավոր Հայաստան կուսակցության շուրջ, ընդհամագրվել էին դրան, և նույնիսկ ասում էին, որ իրենք պետք է ինտելեկտուալ դաշտում հզոր են, իրենք անպայման կհաղթեն։ Թողներվի, ես անկեղծ եմ ասում և ցավով եմ ասում, ես ահագին հիասթափված եմ Լուսավոր Հայաստանի աշխատարավոչով, նրանց որդեգրած այդ ոչով, որովհետև սոցիալական ցանցերում, Facebook-ում հասկանալի է ինքնագովությունը, բայց պիտակավորումները, վիրավորանքներ հասցնելը մարդկանց, մրցակից կուսակցության, գլխավոր մրցակցին, անդամների նկատմամբ, այսպես ընդհանուր թեպետ ասում են, բայց գիտեք, որ նրանք այս, ես չէի ցանկանա եթեր նախտոտել նման արտահայտությունները, ինչ որ նրանք են ասում, պարզապես չի կարելի։ Ինձ թվում է, թե նրանցով նոր մշակույթ է հաստատվելու Վանաձորում, բայց պարզվում է, որ այդ նոր մշակույթը նոր լինելով հանդերձ, բոլորովին էլ մշակույթ չէ և ինտելեկտուալ չէ, հարգելի բարեկամներ։ Չկարծեք, թե իմ թիրախը Լուսավոր Հայաստանն է, առանց այն էլ նրանք, այդ հրավար երիտասարդները, որոնց մեջ անշուշտ կան գիտակից մարդիկ, որպեսզի ավելի կայունանան իրենց առաջին քայլերում, անմիջապես հայտարարեցին, որ հանրապետական կուսակցությունն է իրենց գլխավոր մրցակիցը, և դրանով առաջ անցան մյուս իրենց հետ ընդդիմադիր դաշտում գտնվող 6 մյուս քաղաքական ուժերից, թվով 6 քաղաքական ուժերից, բայց արդյոք առաջ անցան։ Դաշնակցությունը իրեն յուրահատուկ խոհեմությամբ, լոր հաստատուն հանդարտությամբ, իրավանդներով մտել է մրցակցության մեջ, հրաշալի է։ Համախմբումը դեռևս կարծեք, թե այդքան մեծ ակտիվություն չի ցուցաբերում, քաղաքացիական պայմանագիրը նույնպես, հակը նույնպես, և ժողովրդը կասեր, այդ ղարաչիությունը պարզվեց յուրահատուկ է միայն նրանց։ Ես հակված եմ դա վերագրելու երիտասարդական ավյունին և երանդին, բայց ժամանակի բան է կատարվում, երբ որ նրանք ամեն մի քաղաքային թերացում վերագրում են իշխող կուսակցությանը, թեկուզ այդ չարչերկված սանիտարիայի խնդիրը։ Եթե Վանաձորում սանիտարիան վատ է կամ փոսերը վատ են, անշուշտ դա շատ վատ է, որ մինչև հիմա Վանաձորը բարեկարգ չէ, չի փայլում իր մարդկությամբ, ինքս էլ քննադատել եմ, բայց թիրախ դարձնել կուսակցությանը, ապա թող բարերին են այդ նույն հանրապետական կուսակցությանը գովերգել, պանծացնել, ասել, որ նա հրաշալի կուսակցություն է, քանի որ Ստեփանավան քաղաքում շատ բարեկարգ է և մաքուր։ Ուրեմն ստացվում է, եթե Ստեփանավանում լավ է իրավիճակը, այնտեղ ուրեմն կուսակցությունը գործ չունի, քաղաքապետն է անում դա, բայց եթե հանկարծ այստեղ քանդված փողոցներ ունենք, դա կուսակցություն է մեղավոր, խոստովանենք, որ դա այնքան էլ դրամաբանական չէ, և լավ է դեռ, որ Գագիկ Շամշյանը, հայտնի լրագրողը, այդ կուսակցությունից չէ, թե չէ պատկերացնում եք ինչ տեղի կունենար, որտեղ մի վթար լիներ, կողոպուտ լիներ,
հարբեցող ամուսինը կնոջս է ձեր, պետք է վերագրվեր հանրապետական կուսակցության, ասեն, հա, վարորդը խախտում կատարեց, հոծգից տրորեց, որովհետև հանրապետական կուսակցության անդամ է։ Թողնեմ այս թեման, ավարտելով միայն մի բանով, որ ի վերջո ինքը հանրապետականն էլ, մի անգամ արդեն ասել եմ, ունի, բնական է, օրգանիզմ է, քննադատելու շատ տեղեր, բայց քննադատությունը պետք է լինի առողջ և չպիտակավորված, չվարքաբեկելով մարդկանց։ Բանն այնտեղ է հասել, որ երեք հենց ես Facebook-ում նկատեցի մի գրառում, ով նույն այդ Լուսավոր Հայաստանի կուսակցության անդամագրված տիկին է, որ արդեն նույնիսկ անպատիվ խոսքեր են ասում ժողովրդի հասցեին, խոսելով այն մասին, թե իբրև թե Վանաձորում արդեն ընտրակաշարք է բաժանվում, տիկինը եզրակացնում է, բայց չասեմ ամեն ժողովուրդ արժանիների իշխանությանը, դո շատ էլ լավ են անում այս տրկամիտ, վախեցած, փողից կուրացող անամոթներ ժողովրդինը դիմում, գոնե այս քանի հետ մի քիչ թասի բել չի մնացել մեջներդ, դե ուրեմն իմացեք, դուք ես իշխանությանը այսպիսին դարձրել, ինչպիսին ժողովուրդն է, այդպիսին էլ իշխանությունն է, դե հիմա վազեք, հանկարծ ձեզ փող չի հասնի, կվերջանա, և շատ կներեք, ավարտում է թու բառով։ Համակաղաքացիներին այսպես վիրավորել և հետո էլ խնդրել, թե ձայն տվեք ինձ, հարգելի տիկին, չի կարելի, կներեք, ես զուտ տարիքի մեծի իրավունքով եմ դարձում, և չի կարելի, որ այդ նույն կուսակցության մեջ ձեր, անդամության թեկնածու ձեր դուստրը ամիջապես արձագանքում է ավելի թունդ արտահայտությամբ, ժողովուրդ չկա, ներեցեք, ժողովուրդ չի, այլ ամբող, գոնե ես իմ շրջապատում գիտեմ, և ոչ միայն իմ շրջապատում, որ վանաձորցիները ամբող չեն, մի վիրավորեք մարդկանց, բայց ինձ համար շատ ցավալի էր, որ այս գրառումների տակ անմիջապես հայտնվել է կուսակցության ղեկավարի Էդմոն Մարուկյանի հավանության նշանը, ինչպես ասում են, հավանություն է տվել, լայք է տվել։ Ես ամենևին չեմ կասկացում Էդմոն Մարուկյանի գիտակցական մակարդակի վրա, հայրենասիրության վրա, բայց այդ մեթոդներով նոր քաղաքական քայլեր չեն անում, մանավանդ որ նախ թմբկահարում է, որ գիտեք, մեր թեկնածուն ազգային ժողովի պատգամավոր է, մեկ ուրիշ ընդդիմադիրել կթել է կենսագրության մեջ, ինքը հանրահայտ արվեստագետի բարեկամն է, ոչ մեկը չի ասում, որ նաև ունենք ընդդիմադիր կուսակցության թեկնածու առաջի համարում գտնվող, ով գիտությունների թեկնածուի, դոցենտի, նախկինում քաղաքապետի, նախկինում փոխմարզպետի, նաև կար ժամանակ մի ամբողջ տարի Արժիրի կոնսուլի տղան է, այդ բոլորը երաշխիք չեն տալիս այն բանին, թե դուք շատ հրաշալի կարող եք ղեկավարել այս քաղաքը, և այն քաղաքին, երբ որ ամբող են անվանում ժողովրդին, ու հետո էլ ուզում են ղեկավարել այդ ամբողը, դա ինքնին արդեն դառնում է, որ ամբոխավարություն է։ Գիտեք, բոլորին վերջերս այն կարծիքը արտահայտվեց, թե Վանաձորում ավելի շատ միտինգներով է լինելու ընդրարշավը, իհարկե տնեստուն էլ են գնում, բոլորն էլ գնում են, հարցը դա չէ, բնական է, բայց ինձ վախեցնում է մի բան, երիտասարդական այդ ավյունը չբերի ավելի անցանկալի երևույթների, ինքներդ էլ պատկերացնում եք, որ այդ անցանկալի երևույթները, երբ որ լինեն քաղաքում և դեպքեր լինեն, որոնք անդառնալի կարող են լինել այս կամ այն անձերի համար, մեզ պատիվ չի բերում, նման մշակույթ չի կարելի ձևավորել, և այսօր լինելով քարոզարշավի առաջին օրը, ես ուղղակի կցանկանայի, եկեք արժանապատիվ մրցակցենք։ Ուզում եմ խոսքս ավարտել մի հետաքրքիր միջադեպով, երեք ես Հովհաննես Աբելյանի անվան պետական թատրոնում էի, փակ դիտում էր, ինչպես ասում են, նոր ներկայացում, հրաշալի ներկայացում է, և առաջիկայում մենք
պետք է տոնենք մեր անվանի բեմադրիչ Վահե Շահվերդյանի 75-ամյակը, սեպտեմբերի 23-ից 29-ը։ Ես մի վախ ունեմ, որ այս օրերին մարդիկ կգնան իրենց անվանի արվեստագետի ամյակի նվիրված ներկայացումները նայելու, երբ որ այսքան թատրոն կա արդեն քաղաքում, այսքան միտինգներ են լինելու, Վահե Շահվերդյանը ամենակարող չէ, բայց համոզված եմ, եթե նա մի քիչ քաղաքական ֆայմ ունենար, իսկ արվեստագետները գիտեք այդքան էլ քաղաքական ֆայմ չեն ունենում, ապա հաստատ կտեղափոխեր իր հովելանական միջոցառումները, որովհետև թատրոնն առանց հանդիսատեսի չի լինում, իսկ մեր հանդիսատեսը առաջիկա մեկ ամսում զբաղված է։ Միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։